ստուգման գործընթացը ընթանում է, այսօր արդեն մի քանի օր է կենտրոնական ընտրական ժողովը մանրամասնությունն ասիրին այդ ցուցակները, եղել են արդեն դեպքեր տարբեր ցուցակների հետ կապված, նույնիսկ երբ արդեն եղել տարբեր ցուցակի մեխանիկական ունիքի բլոկներ, շտկման անհրաժեշտ գործոններ, բոլոր դեպքերում էլ հրավիրվել են համապատասխան ուսակցության պատրաստել ներկայացված լիազոր ներկայացուցիչները, վերջիններիս կողմից ինչ-ինչ շտկումներ արդեն իսկ կատարվել են, նո սկզբունքորեն դրանք եղել են մեխանիկական բնույթի շտկումներ, դրանցից ուրեմն գործընթացը այս պահին ևս գտնվում է ընթացքի մեջ, և բնական է այդ ընթացքում ուսումնասիրվում են ներկայացված բոլոր փաստաթղթերը, իսկ գրանցման խնդիրը արդեն բնական է տեղի ունենալու կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստում, հրապարակայինորեն ներկայացվելու են և ցուցակները, և գրանցման փաստաթղթերը, և բնականաբար մանրամասն զեկուցվելու են։ Հետևաբար այդ ընթացքում նաև գնահատական կտրվի ցանկացած խնդրի, ցանկացած հանգամանքի, որը փաստաթղթերի ուսումնասիրման կողմից կնկատվի։ Կոնկրետ դեպքի մասին այս այն հանձնաժողովի անդամները ուսումնասիրում են, ամենայն դեպս այս պահին, որ արկայ ինչ-որ նման հիմքեր եւ այլն, կարծես թե նման փաստաթղթեր ոնցորթե նման հարցադրում չի եղել, բայց պետք է սպասենք, ընդամենը մի քանի օր մնաց, մի քանի օրից հանձնաժողովը, երբ արդեն վերջնականապես կավարտի այս փաստաթղթերի ուսումնասիրման փուլը, բնական է դրանից հետո, որ բավականին մեծ ծավալի փաստաթղթերի ուսումնասիրման մասին է խոսքը, եւ դրանից հետո արդեն հասարակական հրավիրի Մինսկ այդ մասին հրապարակած դիմանալու է։